Վերջին օրերին լայնածավալ ճնշումներ են գործադրվել ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավորների վրա։ Ըստ ժողովուրդ օրաթերթի տեղեկությունների, այդ ճնշումները եղել են և Ռոբերտ Քոչարյանի, և հանրապետական կուսակցության տարբեր թևերից, ինչպես նաև գործող իշխանության ներկայացուցիչների կողմից։ Նրանք բոլորն էլ իրենց հերթին մեսիջներ են ուղարկել ու հանդիպումներ են փորձել ունենալ լուսավորականների հետ, բայց չի ստացվել։ Նախկին իշխանական, այսօր ընդդիմադիր ուժերը ամեն ինչ փորձել են անել, որ Լուսավոր Հայաստան կուսակցությունը միանա Բարգավաճ Հայաստան կուսակցության ստորագրահավաքին և դիմի Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարան, վիճարկելով Սահմանադրական դատարանի դատավորների գահնկեցության մասին օրինագիծը, իսկ գործող իշխանությունն էլ փորձել է ազդել Լուսավոր Հայաստան կուսակցության անդամների վրա, որպեսզի չմիանան ստորագրահավաքին և հնարավորություն տան Սահմանադրական դատարանի դատավորներ Ալվինա Գյուլումյանը, Ֆելիքս Թոխյանն ու Հրանտ Նազարյանը հրաժեշտ տան իրենց պաշտոններին։ Վերջո լուսավորականները որոշել են ընտրել իրենց համար երրորդ ճանապարհը և Սահմանադրական դատարան դիմել հուլիսի 7-ից հետո, երբ տեղի կունենա Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի մասով նշանակված դատական գործի քննությունը, որից հետո նրանք կներկայացնեն իրենց պահանջը, որպեսզի չստացվի, թե լուսավորականները Ռոբերտ Քոչարյանին են պաշտպանել Սահմանադրական դատարանում։ Բայց միաժամանակ նրանք այդպես ուզում են ընդգծել նաև, որ գործող իշխանության ճնշումներին չենթարկվեցին և այնուամենայնիվ դիմեցին Սահմանադրական դատարան։